Փոխով քայլը տարած է վազի արագ Խառնվել արժան ու պատարակ Կարևորը սերը կա, ուժը կա, կյանքը կա Արդեն պիկա, հերիքա բոլ Մերսի քեզ Փաշինյան Նիկոլ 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 Արցախից փախած բազմաթիվ զինվորներ կան։ Այսօր Արցախի պաշտպանության կոմիտեի նախագահը ինձ այստեղ զանգալ է, խնդրում է, հատկապես Մարտակերտի շրջանից փախածներ կան, որտեղ հերոսի տեսքով ման են գալիս այստեղ, վիլիսներով, չգիտեմ, նիվաներով, ամեն տեսակ զենքերով ծածկված, մինչդեռ այնտեղ 24-երով, այո, գողացված ավտոմեքենաներով, փողեր են վերցնում, այնտեղից մարդկանց են էվակուացնում այդ Արցախի, այսպես վայ-ֆիդայներ, եւ այստեղ ունեն Աստծո հարգանք։ Դրանց նկատմամբ դուք հասարակական մոտեցում ա պետք։ Դրանք ուղղակի փախստական են, ոչ մի արցախցի զինվոր, իրենք ինձ այնտեղ ասեցին, իրենց խոսքերն եմ կրկնում։ Ոչ մի արցախցի զինվոր, մի տասնյակ մարդիկ կան, որոնք գրությամբ գործով այստեղ են։ Մնացյալ բոլորը փախստականներ են, դավաճաններ են, լքել են իրենց տները, լքել են պոստեր եւ գտնում են այսօր Երևանում, թե քեֆեր են անում։ Ի նկատի ունեցեք նաեւ դա։ Դրանց դեմ մենք առաջիկա օրերին այս ռեսպուբլիկայում եղած խառնափնտոր վիճակը հնարավորություն չի տալիս, չէր տալիս դրանով զբաղվել։ Հիմա առաջիկա մի քանի օրին մենք դրանցով կտրուկ զբաղվելու ենք, սակայն հասարակական մոտեցում է պետք ամեն առաջին հերթին։ Նրանք այստեղ համարվեն ամենաարհամարված մասան եւ ոչ թե հերոսներ։ Ներ Ղարաբաղից տերորիստներ ազնիվ չէ։ Անբարոյականություն է։ Ղարաբաղի տերորից այսօր չպետք է վախենալ, Ղարաբաղը տերորի կարիք չունի։ Ղարաբաղից պիտի վախենալ այն օրը, երբ որ 250 հազար մարդ անտուն, անօթևան, վիրավորված, զինված կլցվի Երևան։ Ես անգամ չեմ համարձակում դա մահափորձ համարել, որովհետև մահափորձեր, սպանություններ ցավոք սրտի այս երկրում եղել են, աղաղակող, շատ ցավալի են այս փաստերը, բայց այսպես մեկ են գլխապատառ մեկնաբանություններ տալը չեմ հասկանում։ Յուրաքանչյուր իրեն հարգող քաղաքական գործիչ պիտի որ սպասեր, թե ինչ արդյունք կունենա հետաքննությունը։ Ուզեք թե չուզեք, կա այս երկրում 3.5 միլիոն մարդ, որոնց ճակատագիրը 80%-ով մեզանից է կապված, այդ ներկա մարդկանցից։ Այսքանից համոզված եղանք, այսքանից պետք եղած պահին ոտներից խմեցին գետին, կարգին պետք չի։ Այսքանից գլխով տվեցինք ամբողին տվեցինք պատին կրակետ պետք չի։ Պետք է մի անգամ օդ կրակեցինք, հետ կրակետ պետք չի ժողովրդի վրա։ Կարևոր չի նախագահ ով է, կարևորն է որ սահմանադրությունն է պաշտպանում եւ բանակը այդքան հաջողություն ունի։ Ես խոստովանում եմ, որ ինչքան էլ ՄՎԴ-ն ուժեղ է, ինչքան էլ ներքին բանը կարգ ու կանոնը պահպանում է, կարողանում է անել, բայց այդ պարագայում, երբ որ շիկացած էր կրքերը ժողովուրդը մի քանի մասի էր բաժանում 2-3 մասի կամ 2 մասի, այդտեղ բանակի խոսքը գերագույնն էր։ Ես համարում եմ, որ այն տղերքի համար, ինչ որ մենք արեցինք, մեր զոհված ընկերների համար արեցինք եւ օրենքի սահմաններում արեցինք։ Եվ եթե նույնիսկ մի սանտիմ են կողմ ենք անցել, արյունը արժի դրան, որ սահմանադրական կարգը եւ թափված արյունը հատուցվի կայունությամբ, ասենք։ Դենց էլ պետք է լինել, որովհետեւ եթե կա պրեզիդենտ, կա ներքին գործերի նախարար, կա հագարակ, կա պաշտպանության նախարար, կա պրեզիդենտ բանը ներքին գործերի նախարար եւ այլ բաներ, այդտեղ պետք է ինչ որ այդ ուժերը, պետության ուժերը պետք է համախմբվեն ինչ որ բանի շուրջը։ Վտանգի զգացողությունը մեր մեջ կորած էր։ Բնականաբար պետք է լիներ մենակ ամենասուրը Ռոմիկի մեջ, որպես պրեզիդենտի ախրանան։ Բնականաբար ով որ ընդեղ կար, մենք 500 հոգի ունենք, պետք է կրակենք ստիպված ժողովրդի վրա։ Բանակը քաղաքականության մեջ չի, բայց քաղաքականության գիզակետում է։ Նախ, եթե Վազգենի ասվածները վերագրվում էին ինձ, ապա Վազգենի արարածներն էլ թող վերագրեն ինձ, այդ դեպքում ես լրիվ ուրիշ տոներից կխոսեմ։ Երկրորդ ասեմ, որ այո, Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը գաղափարի վրա էր, Ղարաբաղի հիմնահարցի լուծման առումով, եւ այդ ժամանակից սկսվեց Ղարաբաղը ծախելու թեմաներից զրուցել։
սկսեց այդ թեման արծացվել ու Ղարաբաղը ծախելու մեջ մեղադրվել են Հայաստանի Հանրապետության բոլոր լիդերները, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան։ Ի տարբերություն մյուսների իմ եղբայրս Վազգենը երբեք Լևոն Տեր-Պետրոսյանին Ղարաբաղը ծախող չի համարել։ Երբեք, ավելին, ինքը Հանրապետական կուսակցության համագումարում ասաց դեռ մենք պետք է կարողանանք ապացուցել, որ ճիշտը մենք էինք։ Ես շատ կուզենամ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր եղբորս իրեն գրած նամակները իր իշխանությունից հրաժարվելուց հետո ու մինչև այդ գրված նամակները ինչ որ պահի տպագրի եւ դա դառնա հանրային սեփականություն։ Ինչ որ հատուկ բան կա այդ նամակները։ Գիտեք, ես կարդացել եք։ Իհարկե կարդացել եմ։ Ես կարծում եմ, որ դա թե Լևոն Տեր-Պետրոսյանի, թե եղբորս Վարկանիշը ել ավելի կբարձրացնի։ Եվ ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր, երջանիկ Հայաստանի։ Ու մենք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ժողովրդին Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղիղ, սիրելի ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան։ Շնորհակալ եմ։ Այսինքն, այս մարդիկ, ովքեր մեղադրում էին Լևոն Տեր-Պետրոսյանին Ղարաբաղը ծախելու մեջ, այսօր մեղադրում են Նիկոլ Փաշինյանին, ասում են, եթե երրորդ օրը գլխավոր շտաբի հրամանատարը ձեզ տեղեկացրել էր, որ մենք այդքան ուժ չունենք կռվելու, ինչու փաստաթղթով այդ ամեն ինչը չհանձնեցիք։ Կամ այդ մարդիկ մեղադրում են այս պարտվողականություն համարելով այն դեպքում, որ ես շատ լավ հիշում եմ 2006 թվականին բազմաթիվ անգամներ եմ դրան անդրադարձել, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 28-ին Ռոբերտ Քոչյան Ալ Ջազիրա հեռուստատեսության հարցազրույց է տվել եւ ասել է, որ մենք պատրաստ ենք Լաչինի նեղ միջանցքը պահելով Ղարաբաղի անկախության դիմաց բանակցել մնացած բոլոր շրջանները Արցախի տարածքից դուրս գտնվող գրաված տարածքները հետ հանձնելու առումով։ Բառացի եմ ասում։ Ձևակերպած նախադասության համար ես ներողություն կխնդրեմ 1000 անգամ, եթե պետք կլինի միլիոն անգամ։ Բայց թույլ չեմ տա դրա վրա որևէ մեկը միավոր հավաքի։ Հույս ունեմ հասկանալի է, էս իմ ուղերձը։ Հույս ունեմ էս իմ ուղերձը հասկանալի է, որպես զինված ուժերի գլխավոր հրամանատար։ Գերագույն հրամանատար պատերազմական իրավիճակներում։ Ասում եմ պատասխանատու։ Եվ որևէ մեկը չմտածի ժողովուրդ, խնդրում եմ ձեզ չմտածեք, հանկարծ։ Ես գիտեմ, ես դատական պրոցեսներից մեկին ազատեցին, մեկին բաց թողեցին, 1000 ու մի բանի, հանկարծ չմտածեք, թե մենք որևէ մեկի հետ կուլիսներում որևէ գործարք են գնում, ժողովուրդ ջան, այդ բացառված բանը չի կարող լինել այդպիսի բան։ Ես գտնում եմ անկարելի Ռոբերտ Քոչարյանի հրաժարականը մի շարք պատճառներով։ Պատճառ համար առաջին։ Ռոբերտ Քոչարյանը խորհրդանիշ է Հայաստանի եւ Արցախի միասնության խորհրդանիշն է։ Վերջին 5-6-7 տարիների ընթացքում, երբ խոսում է Արցախի մասին, Արցախի անկախության մասին, ազատագրության պայքարի մասին, որպես խորհրդանիշ ամբողջ աշխարհի համար անկալվել է Ռոբերտ Քոչարյանը։ Եթե Ռոբերտ Քոչարյանի հրաժարականը լինի, մենք Ռոբերտ Քոչարյանին արանքից այսպես կոպիտ ասած հանելով, դա նույնն է, որ ինչպես այսօր գեղեցիկ ասված է ազգ թերթում, պայթեցնենք Լաչինի ճանապարհը, փակենք Լաչինի ճանապարհը։
Առանց Ռոբերտ Քոչարյանի մենք ունենանք բացարձակապես մեզ չվստահող մեղմ ասած Արցախ, իսկ առանց Արցախի ժողովրդի Արցախի հացը լուծել հնարավոր չէ։ 1. Երկրորդ, Ռոբերտ Քոչարյանը լավ վարչապետ է։ Ռոբերտ Քոչարյանը իր գործը լավ է անում։ Ռոբերտ Քոչարյանը ավելի լավ գործեր կարող է անել։ Երրորդ, եթե մենք խոսում ենք այս երկրի տնտեսական բարգավաճման մասին եւ հատկապես տնտեսական խնդիրն ենք առաջ քաշում Ղարաբաղի հարցի լուծման կոնտեքստում, ապա ես չեմ պատկերացնում, թե ինչպես կարելի է 1.5 տարվա մեջ երրորդ վարչապետին փոխել։ Եվ չորրորդ, ես չգիտեմ, թե ով է գալու Ռոբերտ Քոչարյանից հետո, որ պիտի Ռոբերտ Քոչարյանից լավ անի աշխատանքը։ Այսօր այդ ոլորտը չի զարգացել, էկոլոգիական առումով էլ մնացել է հին։ Ու այսօր ոչ մեկը չգիտի, թե այդ Քաջարյանի 65% սեփականատերն ով է։ Ու այդ մարդը խոսում է սեփականաշնորհումից, այդ մարդը խոսում է տնտեսության մեջ արած լավ գործունեությունից, երբ որ համարում էր, որ օտեն աշխարհի լավագույն գործարքն է, մենք էլ $150 քարտ էինք առնում։ Այսօր ես չեմ եկել ասելու, որպես գերագույն հրամանատար, թե ինչի են պատրաստ մեր զինվորները։ Մեր գեներալները։ Այսօր ես եկել եմ ասելու, թե ինչի եմ պատրաստ ես։ Ես պատրաստ եմ զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Հայ ժողովուրդը ծնկած չի եղել եւ չի լինի։ Հայ ժողովուրդը ամուր ողնաշարով, պարզ մտքով պետք է կանգնի այս հողի վրա։ Եվ երբ որ ասում ենք մենք բոլորը զինվորներ ենք, եւ երբ որ ծափահարում ենք այդ խոսքերի վրա, մենք ասում ենք մի բան. ձեր թե երիտասարդ, կին թե տղամարդ, պաշտոնյա թե գործազուրկ, այսօր մենք միայն մի ուղերձ ենք հղելու իրար ու աշխարհին։ Մենք պետք է նայենք իրար աչքերի մեջ եւ ասենք մենք պատրաստ ենք զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Մենք մեր հայրենիքը ոչ մի միլիմետր չենք զիջի։ Մեր իրավունքը ոչ մի միլիմետր չենք զիջի։ Պարոն Սարգսյան, հիմա տեսեք։ Իրանք ասում են, հա, ինչ ասում եք, սխալներ եւ այլն, եղել է, բայց մենք Ղարաբաղը չենք հանձնել։ Մենք ձգել ենք, չենք ձգել, լավ բանակ ենք սարքել, վատ բանակ ենք սարքել, պահել ենք։ Դուք էլ տենց անեիք, պահեիք։ Գիտեք, լավ բանակ սարքելու համար, եթե դու ունես լավ բանակ, ուժեղ բանակ, Ադրբեջանը երբեք չի հարձակվի։ Պարզից պարզ էր, սպառազինությունների մրցավազքը իրականում բալանսը, ռազմական բալանսը խախտվել է 2004 թվականից։ Ինչ է արել այդ ժամանակվա իշխանությունները այդ բալանսը վերականգնելու համար։ Հյուրանոց է կառուցել, տուրիստական կետեր է կառուցել։ Սրա համար փիլիսոփա ու չգիտեմ, ես իմիջ մասնագետ լինեմ։ Բայց իրանք ասում են, մենք կարողանում ենք խուսափել պատերազմից, իսկ այս իշխանությունը պատերազմի մեզ տարավ։ Գիտեք, իրենք ինչ են ասում։ Իրենք ասում են, այ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, որովհետև ինքը հայտարարեց, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ դրանով հրահարեց պատերազմը, այ մենք տեսման չէինք անում։ Հիմա երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, գիտեք, այս թվին Շուշիում այսքան մարդ է բնակվել, ասում են Նիկոլ Փաշինյանը դավաճան է, որտեվ Շուշին համարում է։ Ես հասկանում եմ, որ քաղաքական ընդդիմախոսը իր դիմացինի որևէ խոսք պիտի վերցնի մանիպուլյացնի իր համար շահեկան իրավիճակով, բայց այդ առումով վերցնի բերի սարքի դավաճան։ Այսօր մեր ժողովրդի մի մասը ասում է, ով Նիկոլ Փաշինյանի հետ է կամ պաշտպանում է Նիկոլ Փաշինյանին, ինքը դավաճան է։ Այն մյուս մասն էլ ասում է, ով Նիկոլ Փաշինյանի դեմ է, ու այսօր բզբզում է, ինքն է դավաճան։ Ում շահերից է ես բխում։ Լավ սովորական մարդը, որ ասում է ոչինչ, բա պետության առաջին դեմք եղած մարդը չհասկանա այս ում շահերից է խոսում։ Էս ինչ ենք անում։ Փոխանակ խորհուրդ տա ինչ անել։ Ոչ թե ցանկացած լրագրողի իրեն գովող հարցին տնտեսությունը հնարավոր է վերականգնել, ասի այո հնարավոր է։
Այս գիտակցությամբ եմ ստորագրել բոլորիդ հայտնի տխրարչակ փաստաթուղթը եւ այդ փաստաթուղթը ստորագրելիս հասկացել եմ, որ անձամբ իմ զոհվելու հավանականությունը չափազանց մեծ է, ոչ միայն քաղաքական, այլև ֆիզիկական իմաստով։ Հնարավոր է համարում, որ ստեղծվի ինչ որ իրավիճակ, որ կպահանջվի ձեր հրաժարականը։ Այլ հարց է հրաժարական կտամ թե ոչ։ Ես հրաժարական չեմ տա։ Որպես Հայաստանի քաղաքացի, ես ծայրահեղ մտահոգված եմ նոր իշխանությունների արտաքին եւ ներքին քաղաքականությամբ։ Արտադրության ցարով, բոլոր պետական ինստիտուտների կազմակերպում, Արցախի հարցում ոչ մի ռազմավարություն գոյություն չունի։ Ես համարում եմ, որ այս քաղաքականությունը Հայաստանի ու Արցախի պետականության համար լրջագույն սպառնալիք է։ Դա կործանման ճանապարհ է։ Ուստի ես կոչ եմ անում, որ ձեր կառավարությունը եւ դուք անձամբ հրաժարական կարգ եւ ամենամեծ դա հակ չէ, դա ոչ է։ Ամենամեծ բանը, որ դուք կարող եք անել Հայաստանի համար, դուք այս քաղաքականությունը, որ վարվում է հիմա, տանում է Հայաստանը ու Արցախը կործանման։ Ես գուցե լսեիք իմ պատասխանը, թե գնում եք արդեն։ Ես հրաժարականի մասին մտածելու կարիք չունեմ այնքան ժամանակ, քանի ունեմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահությունը։ Իսկ երբ որ չունենամ ժողովրդի վստահությունը որևէ մեկին չեմ թողնի, որ նույնիսկ ակնարկի դրա մասին։ Րոպե առաջ, որովհետև վարչապետը, որը չունի ժողովրդի վստահությունը, անկախ անձերից, չարիք է երկրի համար։ Ղեկավարը, որը չունի երկրի վստահությունը, ժողովրդի վստահությունը, անկախ անձերից, չարիք է երկրի համար, այնպես ինչպես կներեք, չարիք են եղել բոլոր ղեկավարները, սկսած 1996 թվականից, երբ որ առանց ժողովրդի վստահության տիրացել են իշխանությանը եւ փորձել են պահել այդ իշխանությանը։ Մեր օրոք այդպիսի իշխանություն եւ այդպիսի իրավիճակ չի լինելու։ Այս դեպքերից հետո, եթե անգամ իրենք հավաքած լինեին 100% ձայն, միանշանակ է, որ ոչ բանակը, ոչ անվտանգությունը եւ ոչ ներքին գործերը նման քաղաքական ղեկավարներ չեն ընդունել։ Մի պահ հասկանանք, տեսեք, դուք սատարել եք նաև Տեր-Պետրոսյանին, ճիշտ է։ Այո։ Որի 90-ականների կատարած ընտրությունը նույնպես տենց մաքուր չէր, համաձայն եք 95-96-ի ընտրությունները։ Էլի կեղծիք բան, ամեն մարդ էլ սխալվում է։ Նորմալ է, չէ՞։ Երբ մենք պետքա ինչ-որ մի կետի գանք եւ այդտեղից հասկանանք, որ բոլորս էլ արել ենք ինչ-որ մի բան եւ դե ասած եկեք հանուն պետության գնանք առաջ, կոմպրոմիսի գանք։ Գիտեք, լրիվ ճիշտ եք։ Ես 96 թվականի ընտրությունները, որոնք տեղի են ունեցել, ես չեմ ասել, որ այդ ընտրությունները արդար են, բայց սատարել եմ Լևոն Տեր-Պետրոսյանին, ու Լևոն Տեր-Պետրոսյանն էլ ընտրությունների, որ եկել է, չի ասել, որ պիտի պարտադիր Սերժ Սարգսյանը հրաժարական տա, նոր ընտրությունների գնամ։ Ասել է ապահովեք արդար ընտրություններ։ Խնդիրն այստեղ այլ դաշտում է։ Ռոբերտ Քոչանյանն ասում է, պիտի Նիկոլ Փաշինյանը չլինի, լինի Վազգեն Մանուկյանը, որ լինի արդար ընտրություններ։ Ես էլ ասում եմ, ինչի։ Նիկոլ Փաշինյանը մի անգամ արդար ընտրություններ կազմակերպել է։ Բայց Քոչարյանը այդպես ուղիղ ասել է այդպես։ Իհարկե ասել է։ Քոչարյանը ուղիղ ասում է, որ ինքը սատարում է 17-ին։ Երկիրը թալանել են, ազգային հարստությունը թալանել են։ Մտածում են իրան ժամանակը եկել է, իրան ժամանակը չի գալու։ Եկել է քաղաքացու վրեժի ժամանակը։ Քաղաքացու վրեժի ժամանակը։ Լսեք, եթե դուք ասում եք, որ օրինակ է բերում, էլի, որ 3000 մարդ քնում արթնանում է Նիկոլ Փաշինյանին սպանելու ցանկությամբ։ Նախ այդպես չի։ ԿՊ-ն այսօր արունահեղություն անելու գնացող կուսակցություն է, ով է լարում։ Ինչու է 300,000 մարդ քնում արթնանում մտածում, որ ճիշտ կլինի Նիկոլին սպանել։ Ով է դրա մեղավորը։ Ով է դրան հրահարել։ Ով է դավաճանությունը սարքել կատեգորիա, որ ազգովի իրար դավաճան նայենք։ Այս խնդիրները
մեր ներքին հոգեբանական իրավիճակը սպանելուն են ուղղված։ Մենք պիտի ապագային նայենք։ Բանակն ուժեղացնելու համար փող է պետք, սոցիալական խնդիրները լուծելու համար փող է պետք, անտուն մնացած մարդկանց համար փող է պետք։ Դրա համար մենք ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք մեր բնական ռեսուրսները ամբողջությամբ օգտագործել։ Առաջարկում ենք ամուր սարի ծրագրին տալ ուղիղ այո հրահանգը, վերագործարկել Ալավերդին, թող աշխատի այդ ամեն ինչը։ Իրենք ինչ են արել ժամանակին, դրանք երկրորդական են համարել, դրել են туриզմը։ Այսօր ուրիշ առաջարկ ունի Քոչարյանը տնտեսության առումով, որ փող գա, որ խնդիր լուծենք։ Թող առաջարկի այդ առաջարկը քննարկենք, դառնա դիսկուս։ Թող Նիկոլ Փաշինյանը վատն առաջարկի, ասեմ Քոչարյանի առաջարկը ճիշտ է։ Ո՞վ է կասկածում, որ եթե ճիշտ բան առաջարկի, ես կասեմ ճիշտ է։ Օրվանից գտել ենք, որ երկիրը այս իրավիճակից հանելու, Այսինքն մասնակցելու եք։ այո, այս անվստահության մթնոլորտը հաղթահարելու միակ ձևը արտահերթ ընտրություններն են եւ հանրապետություն կուսակցությունը արտահերթ ընտրություններին մասնակցելու է։ Գաղտնիք չի, որ Ադրբեջանը սկսել է կամաց խնդիրը այլ ձևաչափով բարձրացնել, որ Ռուսաստանի ներկայությունը այս հրադադարի ռեժիմում այդքան էլ ցանկալի չի։ Գուցե ամբողջական չի ասվում, հա, պետական մակարդակով, բայց դրա մասին խոսակցությունները գնալով զարգացվում են, նշվում են եւ սա փոքր մի էպիզոդ է։ Եվ այս էպիզոդը կհաղթարվի, բայց այսօր ամբողջ օրը, մինչև այս պահը, մեր հանրությունը գտնվում է խիստ գերլարված վիճակում։ Մի հատ լրատվական կառույցի եւ մյուս կառույցների ու անհատների այսպես անթակույց շարքումների, շրջանակների առնչությամբ։ Հիմա ինչքան են առաջ եկել, ինչ իրավիճակ։ Ասում են 3 կիլոմետր, 5 կիլոմետր, ընդհանրապես մի հատ դիրքը։ Ոչ մի առաջ չկա այդ դիրքը։ Մի հատ բարձունք է այդտեղ։ Այդ բարձունքը ըստ էության իրենք ընդ որում չպահպանվող բարձունք էր, իբրի բարձունքներ դիրքային, բաբա ամենտեղ կա։ Մեր չասեմ դիրքեր կա, որ մենք են գուցե դեռ սահմանային այս խնդիրները հստակեցված չեն, դա տևական process է լինելու։ Մինչև որ վերջնականապես պետական սահմանի հետ կապված բոլոր հարցերը ինչ որ պայմանագրով կլուծվեն։ Անում ենք, հենց հիմա անում ենք։ Հենց հիմա հարց տվեցիք, չէ՞, հենց հիմա անում ենք։ Ինչ է անում։ Նախ բանակցում են։ Հենց հիմա այնտեղ է գտնվում հրադադարի ռեժիմի մեջ ներգրաված ռուսական կողմի ներկայացուցիչը։ Հենց հիմա մեր համանապատ զորքերի հրամանատարը բանակցությունների փուլում ենք։ Ես համոզված եմ, որ դա ավարտվելու է հանգուցալուծմամբ։ Հիմա դուք կասեք, բա ինչի հենց հիմա չեն գնացել։ Բա ինչի են բարձրացել, բա ուր են մեր զինված ուժերը։ Դուք պատկերացնում եք սահմանի ամեն մի մետրի, սանտիմետրի վրա մի զինվոր կանգնած չի։ Հիմա ձեր հարցի տրամաբանությամբ, եթե ես այսպես շարժվեի հրապարակ թերթի կամ չգիտեմ, News Press-ի տրամաբանությամբ պետքա նաև ձեզ ներկայացնեի, թե մենք այլ դիրքերում ինչպիսի դիրքերում ենք ուրեմն կանգնած, հա։ Ես խնդրում եմ շարժվենք պաշտոնական հաղորդագրությամբ այն ինչ որ պահանջվում է անվտանգության համակարգի կողմից։ Իրոք լրջանանք։ Հիմա այստեղ կասեն, բա դուք չեք անում այդ բաները, մեզ լրջանալու կոչ եք անում։ Թողեք, որպեսզի բանակը զբաղվի իր խնդիրներով։ Ոչ թե մանգա պրովոկատորների, այլ զբաղվի բուն իր խնդիրներով։ Իսկ բանակին այսօր մենակ թողելը կներեք, դա կլինի դավաճանություն։ Առանց այդ էլ մենք բանակի մասին շատ խոսել ենք, բանակի կենացները շատ խմել ենք, բայց այսօր բանակի կողքը, երբ որ ասում ենք պետքա կանգնենք, հենց բանակի կողքը կանգնելու համար այս ասուլիսից հետո պետքա դուք ինքներդ թույլ չտաք, որ որևէ մեկը մեր երկրի անվտանգության դեմ որևէ մի քայլ անի։ Մեկը 93-ին կարծեմ, այսպես պաթոսով գրել էր. Ադրբեջանը գրավեց Քելբաջարը, դիրքերը, բարձունքները։ Վազգենը Սարգսյան կարդում է եւ ասում է, ինչ է, կանչում է լրագրողները խմագրին, ուղղաթիռ է նստացնում, ասում է գնացեք տեսեք։ Ես այդ օրինակը բազմիցս բերել եմ։ Հիմա իհարկե ադրբեջանցիները նստած են ինչ-որ բարձունքում, որտեղ նստելու իրավասություն չունեն։ Իրանք նա թուղթ են վերցրել 74 թվականի ինչ-որ քարտեզ։ Եվ ասել են այս քարտեզով այս դիրքը մերն է, բայց բարձունքը։ Հիմա պետք է ճշտել 74 թվականի քարտեզը եւ այլ փաստաթղթեր։ Եվ ընդհանրապես այս սահմանային դեմարկացիա, դելիմիտացիա, այս խնդիրները պետք է մի օր վերվեն հստակ պայմանագրային բաների, հա, իրավիճակի։ Բայց այսպես ինչ եմ ասում, լինելու են այսպիսի դեպքեր։ Միտեղ մենք ենք առաջ գնալու, նրանք են շուխուր անելու, միտեղ մենք իրանք են գալու, մենք ենք, բայց պետք է այսպես մեր շահերն ու իրավունքներն ու եւ մեր դիրքերը, բա դիրքային
բաները պերմանենտ երբ որ փոփոխություններ է տեղի ունենում, դա կոչվում է դիրքային բարելավում, զինվորականների լեզվով ասած։ Նրանք ուզում են իրենք դիրքային բարելավման հասնել, թե տեսնում են մենք այդտեղ նստած չենք, ընդհանրապես մի հատ վազքով բարձրանում են վերև։ Հետո սկսվում է այս process-ը։ Հետո հայտնվում են ուրեմն նյու սպրեսները եւ մյուսները սկսում են արդեն դիակների մասին խոսել։ Ինչին է։ Հրամանատարը զորքի դեմից է գնում։ Եվ ոչ թե հյուրանոցում քննադատում է թե պատերազմում մեզ թույլ տվեցին թե չտվեցին։ Կամ գնում ես։ Դուք սխալ տեղեկատվություն եք։ Նորից խնդրում եմ խոսենք ճիշտ տեղեկատվությամբ։ Ես խոսում եմ այլ արժեհամակարգի մասին։ Ոչ թե թույլ տալու խնդիր չկար։ Ամեն մեկը առաջին պատերազմի ժամանակ մեր իրականում հերոսություն կերտած, հա, Արցախի ղեկավար կազմը զինվորական, այնտեղ թույլտվության հարց չի եղել։ Ամեն մեկը եկել կանգնել է այդ խնդրի մեջ եւ դարձել է գեներալ։ Մեր պարտությունները մենք կերտել ենք հոկտեմբերի 27-ից սկսած։ Բայց խնդրում եմ հանկարծ չմտածեք, որ կոնկրետ ես երբևէ իշխանությունը բանդաներով, ուժային մեթոդներով եւ այլնով պետք է փորձեմ պաշտպանել։ Կապրիցի, տենց բան ոնց է հնարավոր։ Ես Հայաստանում ես վարչապետ եմ եւ մենք իշխանություն ենք այնքան ժամանակ, ինչքան ժամանակ դուք դա ուզում եք։ Որ բային դուք դա չուզենաք։ Հանկարծ չմտածեք, թե մենք բաներով փող չունենք էլ, բանդաներով բանդա չունենք էլ։ Հանկարծ չմտածեք, այսօր խոսում են մեր իշխանությունը հիմնված չի պետական ուժային ոչ մի լծակի վրա, բացարձակապես ոչ մի լծակի վրա։ Մեր իշխանությունը հենված է բացառապես Թավիշի վրա, այսինքն Թավշյա հեղափոխության վրա։ Ժողովուրդ, սա Էրդողանի խերի գլոխն է։ Սա ոչ աշձուն է, ոչ ձաղձուն, աշձու, ձաղձու, Ալիև, Մալիև եւ այլն։ Հիմա որ քակը հելավ ջրեր ես, գլխավոր շտաբի կերած քակն էլ ընդ հելավ ջրեր ես, որ այդ մարդը ոչ թե գլխավոր շտաբը պետք է դու մտնում ասում ես կուտակումներ կա եւ այլ, սա չի թողում դու արդեն պիտի այն ժամանակ Նիկոլին անել Բիզիմդին, այդ բանը Իսկանդերը կամ տոչկա պիտի կախեիր կառավարության շենքի կամ դրա դաչի վրեն։ Սա պիտի դադվի։ Սա այդ պտուկները մեծացած Ֆիոնան, ագարկա կնիկը մաշկավեներականի հիվանդ, նարկաման տղեն։ Սրանք բոլորը պիտի դատվեն։ Որովհետև այս բոզի տղեն ժամանակին չդատեց այդ բոզի տղենքին։ Հիմա էլ ասում եկեք, առնահեղություն արեք։ Իմ համար զոհվեք, որ ես էլի մնամ պաշտոնի, հնդրամեն ինչ եմ հանձնեմ։ Գանդոնի բալա, սրա որ մի օր շրմ, սա յան վատազգն։ Սրա մոտ են ամենավերջի, ամենադաժան, գերմանական դակումենտալնի պորնո ֆիլմը կակակերի։ Պակեցիկ, մակեցիկ, ես հետ ասիրեմ։ Բոզի տղաներ մա ղեկավարները չվիրավոր էին։ Հիմա վիրավոր են մի քիչ հետո կտենաս։ Համբերի։ Ռոբերտ Քոչարյանն ու Խաչատան Գագոն առած համաներում են հելան։ Փողը բերին դրին կնգած դելոյի մեջ Խաչատան Գագոն կոնկրետ մցրեց ու ոտով էլ բաթեց, որ գնա են արգանդա փողելով հրասի արգանդը։ Ասիկ գնա։ Ռոբերտ Քոչարյանը չգիտեմ աղջկա Ֆիոնայի բենի մեջ դրեց թե ուրն անել ասեցից գնա։ Բա այդ դեպքում հարց Բա Ալամը քունի մամայի բերանը, են մալալետկա աղջկատ, են արպին, որ վազվզում են ու դասում են արպի, տոնացարը ոնց տնենք, դրա պիտի սաղ բանակը քունի, քո մոր հետ միասին բոզի վաստակ։